Սա հայլանման 6-րդ միջոցառման հայլանման մյուս թիրախն է, բայց թիրախ է նաև ոլորտները, որոնց ոլորտներ ենք սահմանում, որոնք համարում ենք խոցելի կամ դուժած ոլորտներ, եւ այդ ոլորտների աշխատակիցների համար, որոնք աշխատում են այս պահին, սահմանում ենք օժանդակության վճար մոտավորապես միջին աշխատավարձի չափով, այսինքն դա հյուրանոցային երկու կատեգորիա ունենք, նվազագույն աշխատավարձի կամ նվազագույն աշխատավարձի կրկնապատիկի չափով, նայած աշխատավարձի բաներից, չափերից։ Պարոն Սարգսյան, այս ավելի մանրամասը այդ մատրիցան կնկարագրի, մեջը արդեն 4 մասի ենք բաժանել, մի քիչ ինքը ավելի դետալիզացված է այս պահին, բայց ոլորտները հյուրանոցային, հանրային սնունդ, զբոսաշրջություն, և վարսավիրանոցներ և գեղեցկության սրահներ, մանրածախ առևտրի ծառայություններ, բայց ստեղ կա բացառություն, որ սա չի վերաբերվում այն մանրածախ առևտրին, որտեղ առևտրի մեջ դեղորայքա, սնունդ, ալկոհոլային խմիչք և ծխախոտ, և եթե նույնիսկ կա առևտրային ցանկում այդ ապրանքատեսակները, ապա այս որոշմամբ, այս միջոցառմամբ մենք այդ սեգմենտին չենք անդրադառնում։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ավելի մանրամասն պարզաբանեք։ Մեծարգը պարոն վարչապետ, ամենօրյա մշտադիտարկումների արդյունքում պետ եկամուտների կոմիտեի հետ որոշակի հասել ենք այն ոլորտները, որոնք կորոնավիրուսի հայտ գալու արդյունքում ամենաշատն են տուժել, ինչպես պարոն Գրիգորյանը տուժեց, առանձնացրել ենք 5 հիմնական ոլորտներ։ Պարոն Գրիգորյանը նշեց, ոչ թե տուժեց։ Կներեք։ Եվ աջակցության ծառայությունը որոշել ենք հաշվարկել այսպես նշված ոլորտներում վարձու աշխատողների համար հունվար և փետրվարի ամիսներին իրենց հաշվարկված աշխատավարձի, միջին աշխատավարձի կեսի չափով կտանք աջակցություն, բայց ոչ պակաս քան 68,000 դրամը և ոչ ավել քան նվազագույն աշխատավարձի կրկնապատիկը, այսինքն 136,000 դրամը։ Եթե վերջին 2 ամիսների միջին աշխատավարձը ավելի պակաս կլինի քան նվազագույն աշխատավարձն է, այսինքն սա այն դեպքերն են, երբ աշխատակիցները կես դրույքով կամ քառորդ դրույքով են աշխատում, ապա այս դեպքում նրանք կստանան իրենց վերջին 2 ամիսների միջին աշխատավարձի չափով գումար։ Եվ անհատ ձեռնարկատերերի համար նույնպես սահմանել ենք աջակցություն, նրանց 2019 թվականի 4-րդ եռամսյակի իրացման շրջանառության 10% չափով գումար, բայց ոչ պակաս քան 68,000 դրամը և ոչ ավել քան 136,000 դրամը։ Պարոն Սարգսյան, ստեղ մենք պետքա մի քիչ ավելի բան մատչելի լեզվով ասենք, մենք ում ենք օգնում։ Ըստ էության մենք հաշվարկել ենք, որ ամենաշատը տուժում են այս ճգնաժամից առաջինը։ Մենք այնտեղ սանրակ ունենք, չէ՞, համեցեք։ Առաջինը, պարոն վարչապետ, տուրիզմի հետ առնչվող ոլորտներն են, հյուրանոցները, տուրիստական գործակալությունները և հանրային սննդով զբաղվող գործատուները, ռեստորաններ, սրճարաններ, բարեր, բոլորը։ Բայց մենք աջակցում ենք ոչ թե գործատուներին, այլ աշխատողներին։ Շատ կարևոր է ասել, որ աջակցում ենք հենց ամիջապես աշխատողներին, և գումարը ամիջապես աշխատողներն են ստանալու, այլ ոչ իրենց գործատուների միջոցով միջնորդավորված։ Սա այս գումարը նպաստի կարգով ենք մենք տալիս, բաստոն եկամտահարկ չի հաշվարկվում, այո։ Հարկեր չենք հաշվարկելու, այսինքն այս 68,000 դրամը արձերն իրենց ստացվող գումարն է լինելու։ Շատ լավ։ Մյուս ոլորտները, պարոն վարչապետ, վարսավիրանոցներն են, որը շատ կարևոր է նշել, և այլ սննդամթերքի վաճառք չիրականացնող այլ խանութները, հագուստի խանութներ, կոշիկ, կենցաղային տեխնիկա և այլն, բոլոր խանութները, ընդհանուր շահառուների թիվը գերազանցում է 100,000-ը, և ծրագրի բյուջեն գերազանցում է 10 միլիարդ դրամ։ Շատ լավ, մարդիկ ինչ պետք է անեն ծրագրից օգտվելու համար և երբ վանից դա կարող են անել։ Ծրագրից օգտվելու համար հաջորդ կառավարության նիստին Տիկին Բաթյանը կներկայացնի կարգը սահմանված դիմելու,
online.ssa.am կայքի միջոցով քաղաքացիները դիմելու են այս օգնությունը ստանալու նպատակով եւ իրենց անմիջապես կայքը պատասխանելու է իրենք արդյոք հանդիսանում են շահառու թե ոչ եւ եթե հանդիսանում են իրենք նշելու են այն բանկը որտեղ իրենք հաշվի համար ունեն եւ իրենց հաշվի համարի վրա անմիջապես նստելու է այդ գումարը 1-2 օրվա ընթացքում եւ շատ կարեւոր է նշել որ դիմող քաղաքացին համաձայնություն է տալիս, որպեսզի իր անձնական տվյալները հրապարակվի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում, ինչպես տեղի ունենում այսօր բոլոր նպաստների դեպքում, բոլոր ընտանեկան նպաստների շահառուների ցանկը ԱՕՆ ազգահունով հասցեով հրապարակվում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կայքերում, նույնը լինելու է նաեւ այս դեպքում։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր։ Հարցեր չկան, այսինքն այս բոլոր փաթեթներով մենք պլանավորում ենք Երևանից ապրիլի 1-2-3 1-2-9 որնա վերջինը ապրիլի 9-ից համեցեք պարոն Պապիկ Պարոն վարչապետ, ես կուզեի իմանալ, եթե մենք արդեն նույնականացրել ենք, մոտավորապես քանի քաղաքացու մասին է խոսքը։ Մենք 127,000 ենք ասում, բայց դեռ պետքա ճշգրտվի, շատ լավ, թե ինչքան մարդու մասին է խոսքը։